Ասա 4 նվեր, որ երբեք չես ուզենա ստանաս ամանորին։ Խոհանոցային սպասք, անկողնային պարագաներ, գումար, ուղղակի գումար։ Թող հետաքրքիր նվեր լինի։ Ամանորին չեմ ուզի։ Գումար եղնի։ Հա, դոլար։ Քիչ գումար։ Քիչ փոխվել։ Ասա 4 բան, որ փոխվել է կյանքումդ աղջկադ հայտնվելուց հետո։ Քնիս ռեժիմը, վերաբերմունքս նորածին երեխեքին, որ դառել եմ ձմեռ պապ, ի պաշտոնե, ու հայացքս աշխարհին։ Էսի լուրջ բաներ կխոսամ, էլի։ Հա, որ մեծնա տեսնի հերը ինչեր, ինչից ինչ դառավ։ Ասա 4 բան, թե ինչ կմաղթի քո մայրիկը, քո ամուսնուն ամանորին։ Քո ամենալավ նվերին լավ կնայես ինձ։ Սա քո շուրջ բոլորը։ Այո, երջանիկ լինեք, աղջկանց լավ կնայես։ Աղջկանց լավ կնայես ու լիքը փող։ Ասա 4 բան, որ չես սիրում, երբ զույգերն անում են հարսանիքների ժամանակ։ Կռվել։ Եղել է որ կռվել։ Բաժանվել, որ իրանք հարսանիքը պարտադրված կենեն ու իրանց համար չեն են, հա, հա, ոնց որ ուրիշի համար կենեն հարսանիք, ցույց տալու համար կենեն, ու green card-ի համար հարսանիքն որ կենեն դուր չի գա, այն որ կերտաս չոգես որ green card-ի համար հարսանիք։ Իսկ հիմա հարց Անթերիսի կողմից։ Ասա 3 բան, որ արել ես հարսանիքից առաջ։ Դեմքի խնամք, սպա եւ մազահեռացում։ Թիտիզներն։ Դրա համար Անթերիս կլինիկան քեզ ունի նվեր քարտ, անպայման օգտվիր, օգտվես ծառայություններից ու ավելի կգեղեցկանաս։ Շատ շնորհակալություն։ Ամանորից առաջ լավագույն նվերը։